Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում կանցկացնենք մեր հերթական քննարկումը։ Այսօր մեր քննարկման թեման է հանքարդյունաբերություն ու բնապահպանական խնդիրները Հայաստանում, Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի նոր փոչամբարի կառուցումը։ Մեր քննարկման բանախոսներն են Մեծ Այրումի գյուղապետարանում համայնքի ավականու անդամ, համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության տնօրեն Օլեգ Դուլգարյանը, համահայկական բնապահպանական ճակատի համակարգող խորհրդի անդամ աշխարհագրագետ Լևոն Գալստյանը և կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ ինչպես գիտենք, Լոռու Ճոճկան գյուղի և Տավուշի Մեծ Այրում գյուղերի հակառակը Մեծ Այրում և Լոռու Մեծ Այրում և Ճոճկան գյուղերի այդ մերձակայքում պետք է կառուցվի նոր փոչամբար Աղթալայի կոմբինատի համար, թեև արդեն գործում է հին փոչամբարը և վերջին շրջանում խոսակցությունները և նաև մամուլը անդրադարձավ այս խնդրին։ Հարգելի բանախոսներ, ես կխնդրեմ նախ ներկայացնեք, թերևս պարոն Դուլգարյան, դուք, քանի որ նաև համայնքի ավականու անդամ եք, արդյոք մինչև այս վերջի քննարկումը, որ ձեր հորդորով անցկացվեց համայնքում, քննարկումներ պատրաստվում էր անցկացնել նախարարությունը կամ կոմբինատի ներկայացուցիչները և ընդհանրապես բնակչության տրամադրվածությունը ինչպիսին է այս հարցի շուրջ։ Բարև ձեզ, մինչև այն օրը, երբ որ ես իմացա, երբ ավականու նիստ է գումարվելու, մինչև այդ օրը ընդհանրապես ես որպես համայնքի ակտիվ բնակիչ կամ ավականի կամ հասարակական կազմակերպության ղեկավար, որը ամբողջ տարածաշրջանում գործունեությունը իրականացնում, չեմ իմացել, որ նման բան նախատեսում, հապճեպ ավականու նիստ հրավիրվեց և նման հարց ներկայացվեց, որ պետք է Այրում և Ճոճկան տարածքների մոտ 40 հեկտար տարածքների միջնամասում կառուցվի նոր փոչամբար, այսինքն ներկա պահին գործող նահատակ փոչամբարի ներքևի մասում տրամաբանական շարունակությամբ պետք է նոր փոչամբար կառուցվի և դրա համար կառավարության հողերի սխեմաների կազման միջ գերատեսչական հանձնաժողովը, ոնց ես իմացա այդ նիստի ժամանակ, տվել է դրական եզրակացություն փոչամբար կառուցելու, որը հիմք ունենալով տարածքային կառավարման նախարարությունը առաջարկել էր համայնքի ավականուն փոխել նշված հողերի կարգը գյուղատնտեսականից արդյունաբերականի։ Եվ հենց ամեն ինչի իմացանք այդ օրը և մինչև այդ ոչ մի քննարկումներ կամ համայնքի բնակիչների մոտ որևէ իրազեկվածություն չկար դրա վերաբերյալ։ Եվ միայն այդ ավականու նիստի ժամանակ, որ ես առաջարկեցի, որպեսզի տվյալ հարցը նախ քննարկեն համայնքի բնակիչների հետ և շուտապույտ որոշումներ չընդունեն։ Եվ դեն սկսեց քննարկումները այդ փոչամբարի վերաբերյալ Այրում համայնքում։ Բայց նաև մի քիչ անդրադառնամ ներկապային գործող նահատակ փոչամբարին, որ արդեն մի քանի տարի շարունակ գործում է Այրում համայնքում, ասեմ ձեզ, որ այդ փոչամբարը անընդհատ Այրում համայնքի բնակիչներին իր անհարմարություններն է պատճառել և համայնքի բնակիչները բազմիցս բողոքել են փոչամբարից առողջապահական խնդիրներով ու նաև փոչամբարում չեն պահպանվել անվտանգության նորմերը և նույնիսկ ասենք համայնքի ընտանի կենդանիները բազմիցս ընկել են տվյալ փոչամբարի մեջ։ Այսինքն նման խնդիր համայնքում ընդհանրապես չկար, որ նոր փոչամբար էլ մի հատ պետք է ունենանք, այսինքն մարդիկ դժգոհ էին նրանից, ինչ որ կա։ Եվ ոնց որ գյուղացիները, համայնքը, ես որպես տվյալ համայնքի բնակիչ եւ ավականի կանգնեցինք փաստի առաջ, որ պետք է միատել նոր փոչամբար կառուցվի տվյալ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մեր մյուս բանախոսներին կխնդրեմ նաեւ ներկայացնեք, այսինքն փաստորեն կոմբինատի ներկայացուցիչները հրապարակավ պարզաբանել էին, որ այսինքն նոր փոչամբարը կառուցելու նպատակայինն է, որպեսզի հինը փակվի։ Բայց տվյալ դեպքում, եթե նորն է կառուցվելու ու լինելու է շարունակությունը հին փոչամբարի, այդ դեպքում հետևանքներն ինչքանով են մեծանալու և բնապահպանական և անվտանգության ռիսկերը։ Խնդրեմ, պարոն Գալստյան։ Բարև ձեզ, ուրեմն
Pochambari depcum es khntiri inchumne kayanum. Uremen nakh ev arach et pochambara yerpor teghum duk ughagi didarkum ek vorpes nuynisk voch masnaget, akanhayt e vor inkh karotsvats e bazmativ uremen anvtangutyan yev bnapapanagan normeri khaghtumnerov. Aisinkn chi gorzum chri shrjanaru hamakarkh. Aisinkn bolor pochankneri voronk vor ltsvum en ait nahatak pochambari mech, aynuhetev nuyn entatskov irank խառնվում են գետին եւ հոսում են դեպի Դեբետ, խառնվելով Դեբետ գետին։ Բնականաբար դրանից ներքև ընկնող համայնքները օգտագործում են այդ ջուրը ոռոգման նպատակներով համապատասխան բացասական հետևանքներ ունենալով, քանի որ այդ պոչանքների մեջ պարունակում են բազմաթիվ ծանր եւ վտանգավոր մետաղներ եւ այլ վտանգավոր նյութեր, որոնք իհարկե խառնվելով այդ ամբողջ շղթայի մեջ ի վերջո նաեւ արդադրված գյուղատեսական եւ այլ մթերքների միջոցով պետք է տեղափոխվի նաեւ մարդկանց օրգանիզմ։ Ուրեմն այդ պոչամբարը այնպիսի ուրեմն կատաստրոֆիկ վիճակում էր, որ ասենք ես այդ ձևան առաջի անգամ եմ տեսնում, ուղղակի ձեզ բառացի փոխանցեմ, մենք կարճ վիդեո ունենք, հետո կդնենք երևի բոլորը կնային, ուղղակի ինքը շատ կարճ է։ Ուրեմն ինքը այն վիճակում է այս պահին, որ մարդը այնտեղ կանգնած է հսկիչը, ձեռքով մի հատ երկար փայտով ուրեմն քաշում է պոչամբարի պինդ մասը, որպեսզի պատվարը բարձրացնի, որ այդ հեղուկ մասան պոչանքների պատվարի վրա չ ուրեմն չթափվի դեպի ներքև։ Ուրեմն այդ ձևան չգիտեմ աշխարհում էլ որտեղ կարա տեսնենք, երևի Աֆրիկայի ամենահետամնաց երկրներում էլ այդ ձևան չեն կարա տեսնենք, բայց մեր երկրում պարզվում է ամեն ինչ հնարավոր է։ Ու պատկասեք, եթե մի հատ հորդառատ անձրև տեղա եւ այդ հորդառատ անձրևի արդյունքում ինչ կարա լինի։ Ել չեմ ասում, որ պատվարը ինքը ըստ էության ամբողջովին թաց վիճակում էր եւ ցանկացած լուրջ, ասենք, տեխնիկական վթար կամ ինչ-որ հորդառատ անձրև, ինչ-որ ցնցում կարող է պատվարին լուրջ վտանգի առաջ կանգնեցնել։ Հիմա հարց է առաջանում. ով է վերջին անգամ Հայաստանի Հանրապետության պատկան եւ լիազոր մարմիններից ուսումնարարություն կատարել այդ պոչամբարում անվտանգության եւ այլ տեսանկյուններից, այլ բնապահպանական տեսանկյուններից։ Իմ կարծիքով այդ ձեւ ուսումնարարություն չի արվել ընդհանրապես։ Իսկ Լեռնահասարակ ֆաբրիկայի եւ նախկին եւ ներկա տնօրինությունը նույնպես կոպիտ ասած թկած ունի այդ ամեն ինչի վրա, որովհետև իրենք ունեն թույլատրություն բոլոր մակարդակներում անել այնինչ ցանկանում են եւ առանց ուշադրություն դարձնելու խնդիրներին։ Հիմա ես այսքանով էլ այս հատված վերջացնում եմ, որովհետև հետո շատ կլինի խոսելու, ավելի մանրամասն կխոսենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, Սարյան, կխնդրեմ նաև դուք ներկայացնեք, հա, նոր պոչամբարի կառուցումով փաստորեն բնապահպանական այդ ռիսկերը, որը որ նշեցին մեր մյուս բանախոսները, ինչքանով կմեծանան, հետևանքները ինչ չափերի կհասնի։ Այսինքն հաշվի առնելով այն, որ արդեն կան առկա խնդիրներ։ Եկեք ինչ կա, ինչ որ կա, դա ավելի կմեծանա, քանի որ արդեն 2002 թվականին ուրեմն նահատակի պոչամբարում կար մոտավորապես 2.5 միլիոն տոննա պոչանք։ Ուրեմն նախ մի քիչ հետո ես կներկասնեմ, թե այդ պոչանքի մեջ ինչ կա եւ ինչու են մարդիկ անհանգստացած կամ նրանց գանգատները ինչքանով է հիմնավորված գիտական առումով։ Բայց մյուս կողմից հիմա կա մի պոչամբար, որը իրոք նույնիսկ շահագործման պահին պոչանքը շրթունքից գնում է դեպի Դեբետ գետ։ Եվ այդ լուսանկարներում, եթե դուք տեսնեք, ուրեմն դա արվում է։ Ուրեմն նախ պետք է մենք իմանանք, որ ազդեցությունը, մոտավորապես ես նայելեմ, 12 գյուղ 2.5-ից մինչև 8 կիլոմետր հեռավորության վրա են պոչամբարից, որտեղ ընդհանրապես պոչամբարի համար նույնիսկ 20-30 կիլոմետրը շատ մոտ տարածք է։ Այսինքն մենք այդ ամբողջ տարածքի գյուղերի ուրեմն արոտավայրերը, վարելահողերը ամոչը դնում ենք ուրեմն ծանր մետաղներով ավտոտելու վտանգի տակ։ Մյուս կողմից հիմա գյուղը ուներ պոչամբար, նրանք ասում են, որ տեսեք, մենք գյուղից հեռացնում ենք։ Իրոք, այդ մի կիլոմետրը, որ կա, դա շրթունքն է, որը պետք է հողաթում լինի եւ պոչանքը պետք է կա, լցվի եւ հավասարվի սրան։ Այսինքն, եթե միայն մի կողմից, ասենք քամիները, արևելյան քամին պետք է բերեր մեծ այրում, այդ թունավոր նյութերը, հիմա փաստորեն, եթե քամու ուղղությունը փոխվում է, արդեն հարավ արևելյան կողմից նույնպես պետք է, այսինքն գյուղը ընկնում է օղակի մեջ։ Նաեւ ես կարծում եմ, լավ կլինի, որ դուք իմանաք, այդ տարածքում արդեն կա Աղթալայի պոչամբարը, որը ընդհանրապես գյուղից մոտավորապես 5-5.5 ուղիղ գծով կիլոմետր հեռավորության վրա է։ Հետո նաև պետք է իմանաք, որ պոչանքը հանել են, այս սա երևի աշխարհում երևի չկա։
Հանել են հին փոչանքը, տեղափոխել են այլ վայրեր, անգամ լսրել են Աղթալակետի հենց շրթունքին, ես դրանք ունեմ լուսանկարած, եւ որպեսզի նորը լցնեն։ Հիմա պաստորեն ասում են, որ պետք է գան։ Լայեւ մի խնդիր կա, որ գյուղացիներին խափում են, որ ինչ կա, ընդամենը այդ հողը մեկ աթուկ չեկել օգտագործում, բայց տեսեք ինչ կա։ Ռուսաստանում, եթե դուք արդյունաբերական թափոնը լցնում եք հողի վրա, 1 հեկտարի հաշվով 2.6 միլիոն դոլարի տուգանք պետք է տաք, եւ նրանք պարտադրում են, որ հողը դուք մաքրեք։ Այստեղ այս գյուղացիներին ամեն գյուղին մոտ 40,000 դրամ են տալիս տարեկան, որ լսվա փոչամբարի տակ։ Փոչամբարի տակ գնացած հողը հավերժորեն համարեք, որ մեռած է, բացի որ հողը մեռավ։ Նաեւ այս փոչանքը դառնում է թունավոր մի երախ, որը ծանր մետաղներով եւ մնացած ուրեմն նյութերով պետք է աղտոտի։ Եվ նաեւ ես քանի որ պետք է հարկեմ իմ գործընկերներին, միայն ես պետք է կարդամ գիտական գրականությունից հանած որոշ նյութեր։ Այդքան է։ Ընդրեմ, պարոն։ Ուրեմն տեսեք, այդ փոչամբարում լցվածներից, ուրեմն պղինձ, ցինկ, կապար, բիսմութ, երկաթ, տեսեք, հոգե ճնշվածություն, ցինկի դեպքում գրգռվածություն, անքնություն, հիշողության եւ լսողության վատացում եւ տարբեր այլ հիվանդություններ։ Պղինձը թոքերի այտուց, թոքաբոր, նյարդային համակարգի, լյարդի, երիկամների ֆունկցիաների խանգարումն է։ Բիսմութ ферментների ակտիվության խախտում։ Այսինքն, եթե ферментների ակտիվությունը խախտվեց, դուք ինքներդ շատ լավ գիտեք, դիաբետ հիվանդությունը ինչի, նաև բացի դիաբետից կան բազում եւ ընդհանրապես կյանքը մարդու օրգանիզմը եւ կենդանիների եւ բույսերի համար ферментների ակտիվությունը դա նշանակում է կյանքի ապահովում։ Ուրեմն կա։ Ես բոլորը չպետք է կարդամ, մի քանիսը կարդամ, գալիում։ Ուրեմն շարժման, քայլվածքի եւ այլի կոորդինացիայի խախտում, շնչառական եւ այլ ուղիների լյարդի այլ հիվանդություններ, հիմա դրանից հետո կան քսելեն, մաշկային հիվանդություններ, մազերի թափում, սրտանոթային եւ աղեստամնակցային քնատություն, եւ եթե նայեք, եւ նաեւ մի բան պետք է ասեմ, ես չեմ ուզում ձեզ վախացնել, եթե դու գնաք Սյունիքի մարզ եւ գնաք որտեղ որ երկար տարիներ հանքարդնաբերությունը կա, դու կտեսնեք այն հմայիչ դեմքերը, որ Հայաստանի քաղաքացիները ունեցել են, աստիճանաբար վերանում է։ Այսինքն ինչքան հանքարդնաբերության, եւ սա ուղիղ համապատասխանում է համաշխարհային գիտական ուսումնասիրություններին, այսինքն բժշկա, ուրեմն մանա կենսաբանական ուսումնասիրությունների։ Իսկ ազդեցությունը ծնունդների վրա արածներով։ Ներողություն, տեսեք, ես բոլորը չպետք է կարդամ, նաև ես ձեզ մի բան պետք է ցույց տամ, որի մասին ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում չգիտես ինչու չեն խոսում։ Ես նյութը մենք ուղարկեցին վարչապետին, նախագահին, մյուսներին։ Սա ընդհանրապես, եթե նայեք, որտեղ հոց գծեր կան, սա Հայաստանի 6 ուրեմն գոտիներն են, որտեղ կա ուրան եւ ուրանային, այսինքն ծրված ուրան։ Եվ դրանցից մեկը համարվում է Շամլուղի հանգույցը, երբ որ նրանց հարցնում եք, ասում են, չէ, մեզ մոտ նույնիսկ բանը ռադիոակտիվություն, բանը ճառագայթումը ավելի ցածր մակարդակի է, քան հանրապետության ֆոնային է։ Այսինքն առաջինը հարկ չեն տալիս պետությանը, թափոնները լցնում են մեր հողի վրա եւ մեզ հարկ չեն տալիս, բայց ի՞նչ հիմնավորմամբ։ Ես այսպես եմ կարծում։ Ուրեմն նամակ ուղարկեցի վարչապետին, այդ նամակը ես կթողնեմ, եւ որ կուզենա, թող պատճենի վերցնի։ Դա երբ է ուղարկել։ Ես ուղարկել եմ, ես ակասեմ ձեզ, բանը ապրիլին եմ ուղարկել, հետո իմացա, որ նրան չի հասել, փորձեցի տարբեր ազդեցիկ մարդկանց միջոցով, այնտեղ ասենք Դալակյանը, մյուսը, բայց դեկտեմբերին, երբ որ ես պատահական հանդիպեցի ուղագի մինիստրիի հրավիրված, հանդիպեցի վարչապետին, եւ բոլորի ներկայությամբ ասեցի, դուք ինչու չեք պատասխանում, ասես չեմ ստացել։ Ես մոտս իր այդ նամակը եւ նրան տվեցի դեկտեմբերի սկզբին։ Մինչեւ հիմա ինչ կարելի այդ նամակի բոլոր օրինակները ուղարկված ազգային ժողով 6 ֆրակցիաների ղեկավարներին եւ ուղեկցող նամակ, եւ ասում եմ, հանքարդնաբերությունը հանվածի հարկային դաշտից Հայաստանը դարձել է, մենք այդքան հանքեր չունենք, մեր հանք երևակումները օգտագործում են, շահագործում են որպես հանք։
Եվ այդպես որ կնա, վերջը գրելն է որ Հայաստանը մոտակա 20-30 տարվա ընթացքում չի ունենա ոչ ջուր, ռոգող եւ խմելու ախտոտվի եւ չի ունենա, ասենք, տարածներ։ Ոչ մի պատասխան այդ ֆրակցիաների, որ կուսակցական։ Ուրեմն կարելի է եզրակացնել հետեւյալը։ Այն ուժը, որը այսօր ակտիվորեն հանում է Հայաստանի մետաղները դուրս, այն ուժը, որի ձեռքով 92 թվին մտավ կայուն զարգացման հայեցակարգով, ուրեմն Հայաստանը մտավ օրենքներ, կողոպուտի օրենքներ, հավանաբար նաև կուսակցական ֆրակցիաների վրա ունի իր ազդեցությունը։ Էլ չի մասին նախագահի վարչապետի, այսքան։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Սանասարյան։ Ես կուզեի նաև, եթե լրագրողներն ունեն հարցեր, խնդրեմ, ներկայացեք, ուղղեք ձեր հարցերը կոնկրետ բանախոսին։ Մեկ րոպե բարձրախոսով։ Ես ուղղակի ուզում եմ ճշտել պարոն Սանասարյան, ուրանի հետ կապված խոսեցիք, այսինքն Աղթալայի տարածքում, եթե հստակեցնենք, հա, այդ հանքավայրերը, երբ որ շահագործում են, ուրանի հենց խնդիր կա այդտեղ, ուրան են հանում։ Ուրեմն լսվում է արդեն։ Ուրանի խնդիրը հետևյալն է։ Մենք ընդհանրապես հիմա որ ռուսների հետ պայմանագիր կնքեցինք ժամանակին, եւ հիմա այդ գործը դադարեցված է, դա Սյունիքի փխրուտ գյուղում պետք է լիներ, մենք ունենք որոշ տեղեր այդպես, բայց սովետական միությունը քտա որ Հայաստանը փոքր երկիր է, եւ Հայաստանը առանձնահատուկ նուրբ երկիր է բնական համակարգով, եւ չի կարելի այստեղ ուրան իր հանքանություն։ Բայց այնտեղ ինչ որ այդ գործը դա, բայց ես այսօր խոսում եմ ծրված ուրանի մասին։ Ուրան, որը, քանի որ Հայաստանը ընդհանրապես հրաբխային երկիր է, ուրեմն կա ապարների մեջ աննշան քանակությամբ ուրան։ Այդ ուրանը շատ փոքր դոզաներով քանակությամբ, դա շատ օգտակար է կենցաղի եւ բուսական աշխարհի համար, ինչպես որ հիմա ես բղինձը կարդացի, բղինձ, մոլիբդեն, մյուս, այս բոլոր էլեմենտները ծայր աշյան անհրաժեշտ են կյանքի համար։ Եվ բուսականության եւ մեզ, բայց ուրիշ խնդիրը, երբ որ դուք հանում եք դրանց դոզաները մեծացնում եք, եւ ուրանը ինքը հանքաքարի մեջ, ինքը քիմիական կապով եւ կոորդինացիոն այլ կապերով կոմպլեքսային միացած է եւ առաջացրել է միներալներ, հիմա դա մենք հանում ենք, սխկում ենք եւ տալիս ենք թթվածին եւ ջուր, այսինքն տեղումների հետեւանքով եւ օդ, եւ այս ուրանը արդեն դառնում է լրիվ ազատված, իսկ ծանր մետաղները հնարավոր չի որ բռնել, նորից հետ բերել։ Այսինքն սա վերաբերում է նաև, ես իշխիրեմ ինչքանով պատասխան ես ձեր հարցին, որ սա վերաբերում է ծրված ուրանին, կարող է նույնիսկ հանքաքարի մեջ քիչ լինի, բայց նույնիսկ լինի, ասենք, դատարկ ապարների մեջ կամ պարփակող ապարներ դրանց մեջ։ Այս սա է, և ես խնդիրը դժբախտաբար արգել կա ծրված սրա վրա։ Ես մի հոտված տպեցի, ում որ կհետաքրի, ես կարող եմ ծրված ուրանի վերաբերյալ հոտվածը ուղարկել, եթե դուք տաք ձեր էլեկտրոնային փոստը, նաև կուղարկեմ այս քարտեզի, այսինքն քարտեզը նույնպես կուղարկեմ դրա հետ միասին էլեկտրոնայինով։ Շատ լավ, եթե կան այլ հարցեր, խնդրեմ, ներկայացեք եւ ձեր հարցը։ Բարձրախոսով, եթե հնարավոր է։ Լսվեց։ Հա, ուրեմն խոսքս եկամտահարկին չի, եկամտահարկը տալիս են, բայց գոյություն ունի այսպիսի մի օրենք, որը կոչվում է Հայաստանի Հանրապետության, ուրեմն բնապահպանական վճարների դրույքաչափի մասին օրենք, որտեղ ընդհանրապես թափոնները 5 դասի են բերված, առաջի 4-ը վտանգավոր թափոններ, վերջինը ոչ վտանգավոր։ Ուրեմն այս օրենքում գրված է, որ հանքարդյունաբերության թափոնները չեն հարգվում, եւ դրա հետ մեկտեղ, որպեսզի հանկարծ օրենք կիրարկողները չգնան ուրիշ ճանապարհով, նրանք չեն, ուրեմն, բանարել, նրանք նաեւ առանցին տողով են գրել հանքարդյունաբերության յուրաքանչյուր 1 տոննա թափոնի համար 0 դրամ։ Եվ ուրեմն ի՞նչ է։ Ես, քանի որ դու կոնկրետ հարց տվեցիք, ես կոնկրետ պատասխան տամ շատ կարճ։ Ես օրինակ հաշվարկել եմ Թեղուտի հանքավայրի համար,
Ասենք, եթե նրանք 25 տարվա ընթացքում պետք է վերամշակեն 175 միլիոն տոննա հանքաքար, նախագծից վերցել եմ, թե այդ հանքաքարը վերամշակելուց և հանելուց ինչքան պոչանք է առաջանում և ինչքան մակաշերտի ապարներ և դատարկ ապարներ, ես ստացել եմ, որ միայն երկու թափոնի համար ամենաչնչին գումարներ եթե մուծեին, ուրեմն նրանք պետի պետական գանձարան մուծեին մոտապես 24.5 միլիարդ դոլար հարկ։ Չէ, այդ 25 տարվա ընթացքում։ Բայց նրանք օրենքով արտոնված են հարկեր չվճարել։ Նրանք օրենքով արտոնված են նաև ոչնչացած հողի համար, տարածքների համար, անտառների, ջրերի, գետերի համար հաշվարկներ կատարել և ոչինչ չվճարել։ Նույնպես արտոնված են օրենքով և բազում այլ արտոնություններ կա այս սրա համար է, որ պակաս հանքեր ունեցող Հայաստանը այսօր դարձել է հանքերի մի օվկիանոս, օրինակ միայն իմ մոտ կա 167 ուրեմն նոր հանքավայրի արտոնագրեր, ուսումնասիրության և շահագործման, այդքան։ Տեսեք, Սովետական միության օրոք հանքը պետության սեփականություններ։ Սովետական միության օրոք տարածքը պետության սեփականություններ։ Նա վերցնում էր իր թափոնները, լցնում էր իր տարածքի վրա և ինքը իր գրպանից չպետի մուծեր։ Այսօր ստացվում է, որ այդ ընկերությունները, որոնք եկել են և Հայաստանում հանք են հանում, պետության ուրեմն կարգավիճակ ունեն, այսինքն պետության տերն են և հողի տերն են։ Ինչպես նշեց պարոն Սանասարյանը, որ պոչամբարները այսպես վճարվում են պոչամբարների համար 0 դրամ, զուտ նահատակ պոչամբարի համար, որպես դա հողի սեփականությունը ախտալայել էին, տարեկան համայնքին վճարում էին, չէ, սեփականությունը ֆաբրիկային համայնքին վճարում էին տարեկան մոտ 40,000 դրամ։ Այո, և դա այն դեպքում, երբ որ այրում համայնքը, ինքը չի համարում ազդակիր համայնք, այսինքն օրինակ Ախտալայել ՀԿ-ի գործունեության համար որոշակի փոխհատուցումներ բնապահպանական և առողջապահական կառավարությունից ստանում են Ախտալա և Շամլուխ համայնքները։ Այն դեպքում, երբ որ այրում համայնքը կամ ճոճկան համայնքը այդպիսին չեն, իրենք ոչինչ չեն ստանում, բայց պոչամբարները կուտակվում են այդ համայնքներում։ Եվ հենց դրա համար է, որ հստակ է նաև այրումցիների այն պնդումը, որ նախ դա այրումցիներն են ասում և ճոճկանում դերևս ոչ մի քննարկում չի եղել, բարեբախտաբար այրումում քննարկումներ է կազմակերպվել, ասում են, նախ մեզ պոչամբար պետք չէ մեկ, երկրորդը, եթե դա իսկապես այդքան կարևոր է, միա թող մեզ համայնքից ներկայացնեն, եթե տվյալ պոչանքը մենք ունենալու ենք, հանդուրժելու ենք ինչքան տարով, ապա տվյալ համայնքը ինչ է ստանալու որպես փոխհատուցում, թեկուզ և իր առողջապահական կամ բնապահպանական խնդիրները լուծելու համար։ Բնականաբար ոչինչ, ամեն ինչ ասենք ասվում է, ասենք բանավոր խոսքի վրա, ասենք օրինակ նույն ֆաբրիկայի ներկայացուցիչների կողմից կամ նույն այրումի գյուղապետարանի կողմից, ասում են, որ այո, եթե պոչանք այստեղ կառուցվի, ապա համայնքին որոշակի օգուտներ կգան, ծրագրեր կաջակցենք, կներկայացնենք, բայց նախկինում այդպիսի դեպք չի եղել, որ ասենք ինչ-որ հարցով այրում համայնքին աջակցեն, ասենք ինչ-որ ծրագրերի իրականացմանը։ Այսինքն, ուղղակի հերթական, կարելի ասել, խապկանքն է, որը մատուցվում է ժողովրդին։ Ես ուրեմն ասեմ նոր, նախ, պարոն Սանասարյան նշեց, նախ, նոր պոչանքը ինքը ավելի մեծ ալնելու, ինքը 40 հա հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր, արոտ, իմիջալից գյուղացիներին ասում են, որ գյուղացիները չեն, տեղական իշխանություններ ասում են, որ դա հողեր չեն, լավը չեն, պետ չեն, բայց տվյալ հողերը արոտավայր են, իսկ այրում և ճոճկան համայնքները ունեն արոտի խնդիր, խիստ խնդիր։ Օրինակ ճոճկանցիները այս պարագայում բերում են իրենց անասուններին, այրումում են առածացնում, որովհետև չկա արոտավայր, քիչ է։ Եվ ինքը ավելի մեծ գյուղատնտեսական հողերի ավազան է ընդգրկելու, այսինքն վնասակարություն է բերելու աշխարհագրական արումով ավելի մեծ տարածքին, և նաև ավազան դեբետ գետի ավազանին է շատ մոտենալու ավելի։ Երընտու էլնում, որովհետև
հարգային եւ օրենսդրական դաշտը այդպես է կարծում, որ ձեր ընտունի այդ դրանք բոլորը շահագործվելու են։ Ուրեմն դուք պատկերացեք ինչ կկատարված են եւ գիտությունների ակադեմիայի էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնի եւ նաեւ Հայաստանի ամերիկյան համալսարանի կողմից։ Հետազոտությունները բաց են, դրված են, կարելի է կարդալ եւ տեսնել, թե ինչ արդեն հետևանքներ են ունեցել Ախտալայի լեռնահարստություն ֆաբրիկայի գործունեությունը եւ Պոչամբարի գործունեությունը։ Շատ պարզ կարելի է այնտեղ ակնհայտ տեսնել, ուրեմն ինչքանով են գերազանցված մկնդեղի օրինակ սահմանել ցուլադրելի քանակները կոնկրետ Ախտալայի Պոչամբարի շրջակայքում, ես նույնիսկ Ախտալա վանքի տարածքում։ Դե տարածքը կա որ 100 անգամից ավել գերազանցում է հողի մեջ մկնդեղի պարունակությունը։ Իսկ մկնդեղը դա լուրջ, ուրեմն ոչ միայն վտանգավոր, նաեւ թունահարույց նյութ է։ Եվ այդ տարածքում մարդիկ խորովածի փառատոն են արկածում, երեխաները խաղում են, մարդիկ այդ ամբողջ հողերի վրա աճեցնում են տարբեր գյուղատեսական մտերքներ, այդ ամբողջ ջերով աղտոտված ոռոկում են իրենց տարածքները։ Էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնի ուսումնասիրություններով, ուրեմն իրանք Ախտալայից մինչև Նեղոց գյուղը հետազոտություններ են արել, բոլոր տեսակ 15 տեսակի, հա, ուրեմն գյուղատեսական մտերքների մեջ։ Բոլոր մտերքների մեջ, ուրեմն տարբեր տեսակի ցանր մետաղների սամանների թուրադրելի սամանը գերազանցված է եղել 1.5-ից մինչև 3-4 անգամ։ Եղել են տարածքներ, որ 20-ից մինչև 50 անգամ է եղել գերազանցում, ասենք ազնվամորու մեջ, հա, եւ այլ տեսակի հատապտուղների մեջ, որոնք հատկապես կլանում են ցանր մետաղներ։ Այս բոլոր տվյալները բոլորը կան, ինչ որ արվել է, հա, բայց փաստն է, որ մեր պետական մարմինները ցավոք սրտի ցանկություն չունեն այդ ամենը տեսնելու եւ ամեն անգամ ինչ որ խոսակցություններ են, հա, ասում, թե մենք կհետազոտենք, մենք չգիտեմ ինչ կանենք։ Երկրորդը, բոլոր այդ պոչամբարները նաև ոչ մեկը ուսումնասիրված չէ նաև ավանդական տեխնիկական ավանդական առումով, այսինքն ինչ վտանգներ կարող են լինել, ասենք, ուժեղ հեղեղների դեպքում, երկրաշարժերի դեպքում, ի վերջո փլվածների, սողանքների եւ այլի առաջացման ինչքանով է հնարավոր։ Դա արդակարգ իրավիճակների նախարարության պարտականության մեջ է մտնում։ Ցավոք սրտի իրենք էլ չունեն այդ հետազոտությունները։ Հիմա մենք այս վիճակում այս ամենը իմանալով ասում ենք հետազոտենք, ինչը հետազոտենք։ Եկեք մի հատ հասկանանք ինչ վիճակ է այսօր տիրում Հայաստանում եւ ինչ քայլերա պետք ձեռնարկել։ Քայլերը նույնպես մասնագետները, գիտնականները արդեն ոչ մեկ անգամ, մի քանի անգամ արդեն ներգրավել են տարբեր հոդվածներում, տարբեր առաջարկներում, բայց ինչպես հասկանում ենք, մեր պետական համակարգը համակարգին այդ կարծիքները չեն հետարկում։ Մեր պետական համակարգին հետարկում է միայն ինչ ձև ինչքան կարող է շատ շահույթ ստանալ Հայաստանի ընդերքի պաշարներից։ Մենակ է դա հետաքրքրում։ Մնացած բոլոր հարցերը ցավոք սրտի իրեն չի հետաքրքրում։ Հիմա այդ ամեն ինչ ինչու ենք մենք հիմնավորված ասում, որովհետև բոլոր պոչամբարներում, որ մենք տեսել ենք, պարոն Սանասարյանն էլ է տեսել, բոլոր տեսակի նորմերը խախտված են, այսինքն աշխարհում արդեն վաղուց, շատ վաղուց անցել են փակ շրջանառու համակարգով աշխատանքի եղանակին, այսինքն ոչ մի տեղ դուք չեք տեսնի, որ պոչանքներից ուղղակի ձև աղտոտված ջրերը լցվեն գետերի մեջ, իսկ Հայաստանում բոլոր պոչանքներից լցվում են գետերի մեջ։ Դա այդ բոլորը տեղյակ են, բոլորը լավ գիտեն, եւ բայց ոչ մեկը ոչ մի քայլ չի ձեռնարկում։ Երկրորդն էլ ես լրացնեմ պարոն Սանասարյանի ուրեմն ասածը, որը շատ ճիշտ նկատառում է, ուրեմն մենք ինչ ենք կատարել, ուրեմն մենք ունենալով պետական սեփականություն հանքավայրերի եւ ընդերքի պաշարների նկատմամբ եւ ունենալով համապատասխան բնականաբար բյուջետային մուտքեր, որը պետությանն էր, մենք այդ ամենը թողել ենք նույն ձևի, բայց բոլոր հանքերի շահագործման իրավունքները 100%-ով տվել ենք մասնավորին։ Այսինքն տվել ենք մասնավորին 100%-ով, բայց իրանք վճարում են այնպիսի հարգեր, որ տպավորություն այնպիսի, որ դրանք պետությունն են իրականում։ Այսինքն այդ հարգերից ստացված արդյունքը ոչ մի ձև համապատասխ չի համապատասխանում իրենց տված վնասին եւ ոչ մի ձև չի կարող ինքը Հայաստանի Հանրապետության զարգացման համար խտան հանգիստանալ, որովհետեւ ըստ էության բացի նրանից, որ այդ ուրեմն թափոնների համար իրանք ոչ մի լումա չեն վճարում, նաև իրանց վճարած եկամտահարկը, շահութարկը եւ այն այնքան ցածր տոկոս է կազմում, որ դրանով տնտեսություն զարգացնել, պետություն զարգացնել ուղղակի անհնար է։ Պետք է բարձրացնել այդ թվերը, պետք է այնպիսի տոկոսներ դնել, որպեսզի փոխադուցվի այդ վնասը, իսկ այդ միջոցները ճիշտ կառավարման դեպքում ներդրվի այնպիսի ոլորտներ, որ հետո Հայաստանը ունենա հստակ զարգացման ուղի եւ ճանապարհ առանց հույսը դնելու այսպիսի ընդերքի շահագործման վրա։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ, պարոն Գալցյան։ Եթե կա եւս մեկ հարց, խնդրեմ։ Հայտնի է, որ փետրվարի 26-ին ձեր բացակայության պայմաններում ավականին նիստ է գումարելու, ենթադրվում է, որ եթե դուք որը միակ դեմ ավականու անդամն եք
ընդեղ չեք լինելու, բնականաբար ավականին դրական որոշում կկայացնի եւ հողերի նշանակությունը կփոխի։ Այս դեպքում ի՞նչ է ենթադրվում, դրանից հետո այսինքն դա ի՞նչ է նշանակում, որ արդեն Պոչամբարը կսկսի շահագործման տանելու աշխատանք։ Ուրեմն շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, այսինքն մեծ շահագրգռվածություն կա կոնկրետ Այրում համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների կողմից տվյալ հարցին շուտ որոշում կայացնել, այսինքն հողերի կարգը փոխել, քանի որ արդեն մի ամսուկես շարունակ, ասենք իմ պահանջով, մեր կազմակերպության պահանջով անընդհատ խնդիրը ձգձգվում է եւ համայնքում մի երկու հատ քննարկում են տեղի ունեցել, որտեղ համայնքի բնակիչները չեն տվել իրենց համաձայնությունը, տարբեր հարցադրումներ են տվել, որոնք իրենց համար պարզ չեն եղել, եւ մեկ շաբաթ առաջ հապճեպ որոշվեց տվյալ հարցը նորից քննարկել ավականու նիստին, ապա ես Տիմ օրենքից մեջբերումներ արեցի եւ պահանջեցի տեղեկացնել, որ մեկ 7 օր ժամկետը պահպանեն օրենքով սահմանված կարգով, եւ դիմում գրեցի, որ ես ամսի 24-ից ամսի 28-ը տարածքում չեմ լինելու, եւ համայնքի ավականին դրանից հետո իմ դիմումը քննարկելա եւ որոշելա հենց ավականու նիստ ամսի 26-ին գումարել, այսինքն ամեն ձև շահագրգռված են, որպեսզի տվյալ հարցը իսկապես անցկացնեն եւ հաստատեն տվյալ որոշումը, սակայն ինչ կլինի մեր անելիքները դրանից հետո, այո, մենք ձերքները ծալած չենք նստելու, մենք աշխատելու ենք այդ ուղղությամբ, շարունակելու ենք աշխատել, միգուցե նաև հասնենք հենց դրան, որ տվյալ որոշումը չեղյալ հայտարարվի, եթե ընդունվի որոշումը, ես վստահ չեմ, որ որոշումը կընդունվի, որովհետև համայնքի բնակիչները այնքան էլ սենց համաձայն չեն դրան, եւ մենք մեր հետագա քայլերը կիրականացնենք Հայաստանի Հանրապետության օրենսդրության եւ տեղական ինքնակառավարման մարմինների օրենքներին համապատասխան, այսինքն մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, Այրում համայնքի բնակիչները ինչ որ փախստական ժողովուրդ են եւ նենչի, որ իրենք անգրագետ են կամ չեն կարողանում երևույթները տարբերակել վատը լավից կամ սևը սպիտակից, իրենք պատրաստ են իրենց ձայնը բարձրաձայնել տվյալ հարցի հետ կապված։ Բացի դրանից մենակ ուրեմն հողերի կարգը փոխելով չի վերջանում ամեն ինչ, դրանից հետո պետք է լինի ուրեմն Պոչամբարի նախագիծ, ինքը պետք է ներգրավվի հանրային քննարկումների, պետք է անցնի փորձակնություն, չնայած դեռ գիտենք, որ ամեն ինչը սաղ ֆիքսի բնույթ է գրում, բայց ամեն դեպքում այդ ամբողջ պրոցեսները պարտավոր են անցնել ամեն դեպքում դրանից հետո, բայց կարևոր հարց կա այստեղ մի հատ, որ այն երեք Պոչամբարը, որ այսօր արդեն կան, մինչև դրանց հարցը չլուծել և չբերել նորմալ վիճակի և նորմալ ռեկուլտիվացված վիճակի և բոլոր այդ վտանգները չվնասազերծելուց հետո նոր չորրորդ Պոչամբար թույլատրել կառուցելը, մենք ենք գտնում, որ դա ուղղակի անթույլատրելի է։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Եզրափակելով այսօրվա մեր քննարկումը, պարոն Սանասարյան, կխնդրեի նաև ձեր վերջնական գնահատականը տայք հետագա քայլերի հետ կապված, բնակիչների կողմիցա, որոնք եք տեսնում, և նաև նախարարության կողմից անցկացվող այդ հետազոտությունների և ուսումնասիրությունների մասով։ Շատ ուրախ եմ, որ այստեղ է մեր հարգելի Ալեկը, և ես կարծում եմ, այն ինչ որ կուտակվածը և կա, և նաև Եվրոհամայնքի կոնվենցիան Պոչամբարների վերաբերյալ, մոտս կա, եթե կուզենաք, ես կարող եմ դա ձեզ նույնպես ուղարկել էլեկտրոնային տարբերակը, թե ինչ պահանջներ է տրվում, և այստեղ նաև մի բան պետք ասեմ, որ ասում են այդ 40,000 դրամը տարեկան վնասի հատուցում գյուղին են տալիս, ուրեմն նախագծերում դուք կհանդիպեք, որ 1 տոննա Պոչանքը 1 տարի անվտանգ պահելու համար միջին հաշվով համաշխարհային առումով ծախսումը $1.4, յուրաքանչյուր 1 տոննա։ Դուք տեսեք, դա ինչ գումարներ է։ Եվ երկրորդը, ես իհարկե չեմ ծավալվի, ուրեմն երբ որ Սովետական Միությունը կառուցեց այդ Պոչամբարը, ուրեմն նահատակետի հունը փոխեց և ջրանցքով գալիս իջնում էր Պոչամբարի ներքև։ Ուրեմն սրանից 7 տարի առաջ դերևս, որ նահատակի այս նոր Պոչամբարը դերևս չէր շահագործում, քանի որ բնակության բողոքով փակվեց, ուրեմն այդ կանալը լցված էր խճով, հողով և ծառեր կային, հիմա նրանք դա բացել են, հավատացեք, որ կանցնի տարիներ, երբ որ այս հանքավայրը արդեն կսպառվի, այդ
canalul nu împiesc pagvi, iev nahata kieti hune, ca hiși Iran, iev cehkilov po ciambarnere, me iergu guce, iev ieriorte, iev es amenin ce ktani vorde vor uremen hmaravore. Uremen hmaravore sunt negativ unecek, iev naiev șatlav kalner vor cone nahadep liner, vor voște tesek menkunen motarpes hazar hamaikner. Եվ բոլոր համայնքներում, որտեղ որ խոսել են, դա կլինի թուխմանուկը, այստեղ արագածոտնում, եւ մյուսները, գյուղապետերը սկզբից ամուր կանգնում են, որ ոչ մի դեպքում, բայց անցնում ընդամենը 1-2 ամիս, մեկ էլ տեսնում ենք, որ նա Երևանում տուն է առել, այսինքն կա շարք, Փարիզ միջազգով, եւ ամբողջ գյուղը կանգնած է, եւ նույնիսկ Մեղրաձորում Հասավեն Աշյանի, որ գյուղացիներից մեկը, երբ որ դեմ դուրս եկավ այդտեղի ոսկու հանքավայրի, ուրեմն ցյանիդային եղանակին, ուրեմն պատմում եմ, ես ներկա չեմ եղել, նա երբ որ դահլիճից դուրս է եկել, գյուղապետը հետևից գնացել եւ ուղիղ հարվածել է նրան։ Այսինքն ուզում ասել լավ կլինի, որ գոնե մեծ այրումում ճանապարհ հարթվեր, որ գյուղացիները մասնակցեին իրենց ստորագրությամբ, համաձայն են թե ոչ։ Իսկ ինչ վերաբերում է մնացածը, իհարկե չեմ ուզում ձեզ զանձրացնել, այդ մասին կարելի է եւ ուրիշ անգամներ խոսել։ Շնորհակալություն, որ ես խնդրի վրա ուշադրություն եք դարձնում, նաեւ մենք շատ լավ գիտենք, որ մամուլը ինչքան ճնշումների տակ է դրսի եւ ներսի, եւ փառքու պատիվս ես գոնե ես փոքր բեկորները նույնպես կարող եք հասնել բնակչությանը։ Եվ ամենասոսկալին, բնակչությունը չունի իրական տեղեկություն։ Բնակչությունը չունի, այն որ մենք վերցնում ենք շոուներ են կազմակերպում խոշոր խնդիրներում, սա առավել վատարացնում է մեր վիճակը։ Շնորհակալ եմ շատ, պարոն Սանասարյան, պարոն Դուլգարյան, ձեր ամփոփիչ խոսքը եւ անդրադառնալով նաեւ 26 ամսի 26-ի նիստին, թեև նշեցիք արդեն, արդյոք այդ նիստից հետո շարունակվելու է պայքարը եւ բնակչության մոտ հա այդ փոխզիջումների գնալու վտանգը տեսնում եք, թե ոչ կամ ճշումների ենթարկելու բնակչությանը։ Բնակչության բնակչության այդ փոխզիջման գնալու համար նախ բնակիչների հետ հաշվի նստել է պետք, այսինքն եթե այս պարագայում նույնիսկ չեն էլ ուզում նստեն համայնքի բնակիչների հետ հաշվի նստեն, այսինքն տվյալ դեպքում փետրվարի 26-ից հետո, եթե հանկարծ տվյալ որոշումը, ասենք, ընդունվի, մենք արդեն նաև որպես, ասենք, թե մեր հասարակական կազմակերպություն, թե ես որպես ավականի, արդեն մենք իսկապես կսկսենք բնակիչների հետ համատեղ աշխատել, այսինքն բնակիչների ձայնը ուղղակի պետք է լսելի դարձնենք, որ յուրաքանչյուր բնակիչ ինքը արտահայտի իր կարծիքը, եւ դա վերաբերում է արդեն ոչ թե միայն մեծ այրում համայնքին, այլ նաեւ ճոճկան համայնքին, որովհետեւ ճոճկան համայնքում ընդհանրապես ոչ մի քննարկում չի եղել եւ որոշում ընդունվել է ընդհանրապես առանց համայնքի բնակիչների իրազեկ լինելու։ Այո, ամսի 26-ին եթե տվյալ որոշումը ընդունվի, ապա մենք հետագա քայլերը հստակ մոտեցումներով շարունակելու ենք, եւ ինչպես նշեցի, միգուցե նաեւ հասնելու ենք նրան, որ տվյալ որոշումը չեղյալ հայտարարվի։ Եվ շատ մի կարևոր հանգամանք, այո, մենք ունենք այն հստակ մոտեցումը, թե դա ասենք բնապահպանների հետ միասին, ասենք քննարկումների ժամանակ եւ համայնքի բնակիչների հետ միասին քննարկումների ժամանակ կանխորոշվել է նախ, առաջինը, այո, մինչեւ նոր Պոչամբարի կառուցումը, ինչպես նաեւ նշեցին գործընկերները, պետք է մի հատ ռեկուլտիվացվեն, պետք է մի հատ ուշադրություն դարձնենք հին Պոչամբարներին։ Երբ որ հին Պոչամբարների հարցը իր լուծում կստան, նոր կսկսենք մտածել նոր Պոչամբարի վերաբերյալ։ Եվ երկրորդը, այն հարցը, որ համայնքները ոչինչ չեն ստանում Պոչամբար ունենալու համար, իսկապես դա արդեն շատ մեծ խնդիր է, եւ մենք, այսինքն, այդ հարցը փորձելու ենք տանել դեպի օրենսդրական դաշտ, օրենսդրական փոփոխություններ, որովհետեւ ազդակեր համայնք չլինելով այրում համայնք կամ ճոճկան համայնք, ամենաշատ վնասներն են կրում տվյալ պարագայում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նում հաշվի առնելով նաև ձեր տարիների փորձը, քանի որ տարբեր համայնքներ այս խնդիրների առջև կանգնել են։ Ես մի քիչ ընդհանրական կասեմ ու կարտամ, ուրեմն ուղղակի դոկտոր Հրաչյա Ավակյանի գրքի վերջաբանը, ուղղակի ուզում եմ կարտամ, որպեսզի լսեք, ինքը ուղղակի վերջաբանում ներկայացում է, թե այս տեմպերով եւ այս ծավալներով լեռնանքային արտոնաբերությամբ զբաղվելը ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Ուղղակի ես կարտամ կարճ, որպեսզի դուք նաև լսեք իրա բարերով, հա, այսպես ասած, մասնագետի բարերով նաև։
Ուրեմն ինչ ասում, ասում է, այսպես շարունակելու պարագայում 2-3 տասնյակ տարի հետո Հայաստանի ողջ տարածքը ծածկված կլինի թունավոր և կյանքի համար խիստ վտանգավոր հարյուրավոր պոչամբարներով, որոնք կործանարար կարող են դառնալ Հայաստան երկրի և հայ ժողովրդի համար, և հայ ժողովրդի գոյության համար ընդհանրապես։ Կապականվի և թունավորի բնական միջավայրը, հողը, օդը, ջուրը, որն էլ կունենա կործանարար հետևանք։ Մեզ, մեր կառավարությանը, մտավորականությանը, առաջին հերթին գիտությունների ազգային ակադեմիայի գիտնականներին անհրաժեշտ է ստապվել, հեռուն նայել, մտածել երկրի ու ժողովրդի ապագայի մասին, այն էլ ոչ հեռավոր ապագայի, այլ շատ ու շատ մոտակա, 30-50 տարիներին։ Անհրաժեշտ է այսօր այժմյան իրավիճակներում խուսափել նորանոր հանքավայրերի շահագործման մեջ ներգրավումից։ Նախ անհրաժեշտ է նորագույն տեխնոլոգիաներ ներդնել հանքահարստացման գործընթացում, բարձր ու գերբարձր տոկոսներով կորզել հանքաքարերում առկա բոլոր օգտակար տարերը, միջավայրը պահպանել ու պաշտպանել թունավոր տարերի ու ծանր մետաղների ներթափանցումից, վերամշակման ենթարկել արտենի սկուտակված մի քանի 100 միլիոն տոննաների հասնող պոչանքները, ապահովել բնական միջավայրի անաղարտությունը և միայն դրանից հետո մտածել նորանոր հանքավայրերի շահագործման մեջ ներգրավելու մասին, այն էլ աստիճանաբար 1-2-ի ավարտից հետո ներգրավել 1-2-ը։ Քանի դեռ հանքավայրերը շահագործում են բարբարոսաբար և աննշան արդյունավետությամբ, շրջվում և փոշիացվում է բնության կողմից մեր ժողովրդին պարգևած բարիկը, նորանոր հանքավայրերի ներգրավումը շահագործման մեջ անթույլատրելի է, ավելի ստույգ ասած հանցագործություն է։ Ինձ թվում է, պարզ մարդը ներգրավելը իմիջիայլոց ինքը մասնակցությամբ երկրաբան է։ Եթե երկրաբանն է նույնիսկ եկել այս, նայեր երկրաբան, եթե երկրաբանն է եկել այս եզրակացության, ուրեմն պետք է հասկանալ, որ խնդիրը իրականում շատ բարդ է և լուրջ փոփոխություններ են անհրաժեշտ։ Մի բառ ավելացնեմ ուղղակի Օլեգի ասացի վրա, բնապահպանության նախարարությունը ներկայացրել էր նախագիծ, որ գոնե 1 տոննայի համար պոչանքներ տեղադրելու վճարվեն 30 դրամ գումար, 1 տոննա պոչանքի դիմաց։ Եվ իհարկե մեր էներգետիկայի բնական պաշտպանների նախարարությունը և էկոնոմիկայի նախարարությունը թրերով դեմ էր դուրս եկել, որ ոնց կարելի է հանքարդյունահանման ոլորտը այդպիսի ծանր բերի տակ դնել հարկային, երբ որ իրանք շատ ծանր վիճակում են, հազիվ ծերծերին մի կերպ յոլա են գնում, դուք ուզում եք մի հատ լրացուցիչ բեռ ավելացնեք այդ մարդկանց վրա։ Այս ամենից հետո ուղղակի խոսելը ինձ թվում է արդեն ավելորդ է, նույնիսկ 30 դրամին իրանք դեմ են, 1 տոննային 30 դրամ, որը գումար չի ըստ էության, պատկերացնու եք, իրանք նույնիսկ դրան են դեմ։ Ես ստիպված եմ միջամտել, այդ շատ լավ է, որ նրանք հրաշալվել են, և շատ լավ է, քանի որ ծայր աշխարհ վիրավորական է, երբ որ ձեր այգում, ձեր հողի վրա բերում լսում են պոչանք, որը միլիոնավոր տարիներ պետք է թույն սպրի, և ձեզ տան 30, ասենք 3 լուցկի առնելու հնարավորություն։ Վերջը, այդքանը։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, մեր քննարկմանը մասնակցելու համար։ Ես ուղիղ հեռարձակմամբ մեզ հետևող գործընկերներին և այստեղ ներկա գտնվող լրատվամիջոցների ներկայացուցիչներին հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում հանքարդյունաբերությունն ու բնապահպանական խնդիրները Հայաստանում Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի նոր պոչամբարի կառուցումը թեմայով։ Մեր հյուրերն էին այսօր Մեծ Այրումի գյուղապետարանում համայնքի ավականու անդամ, համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության տնօրեն Օլեգ Դուլգարյանը, համահայկական բնապահպանական ճակատի համակարգող խորհրդի անդամ աշխարհագրագետ Լևոն Գալստյանը և կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանը։ Շնորհակալ եմ։